18-ամյա Մարդանյանն է տնտեսագիտական համալսարանի առաջին կուրսի ուսանողը, որը բանկի կառավարիչ դառնալու մասին էր երազում, բայց դեռ փոքրուց հետաքրքրված էր նաև զինվորական կյանքով և շտապում էր օր առաջ գրել հայկական բանակի համազգեստը։ Համազգեստը սիրել էր դեռ փոքրուց, որովհետև դպրոցում այն ժամանակ կար սերժանտական կուրսեր, և ամբողջ դպրոցից ռազմագիտության ուսուցչի հետ միասին մենակ ինքը գնաց։ Հպարտությամբ ա գրել այդ համազգեստը։ Ավելի հպարտ է, քանի որ, չգիտեմ, մի մասնիկ իմ հայոց բանակի մի մասնիկն ա դարձել։ Ժորան բանակ զորակոչվել էր 2020 թվականին, նախ ուսումնական զորամասում զինվել էր ռազմական գիտելիքներով, հրետանավորի հմտություններ ձեռք բերել, կոպվել ֆիզիկապես, այնուհետև մեկնել էր հիմնական ծառայավայրը՝ Մատաղիս։ Կարող էր 6 ամիս հետո մեկնել ծառայության, բայց ինքը այնքան արեց, մինչև վերջի օրով իրան տարան, ամսի 29-ին, հավաքի վերջի օրով, ձմեռային հավաքի։ Մի օր չի եղել, որ տրտընջար, ինչ-որ բանից բողոքեր, միշտ լավ է, շատ լավ է, բոլորը լավն են։ Հայրենիքի զինվորը չի տրտընջացել նաև կռվի օրերին, պատերազմից հաշված ժամեր անց Թալիշի մարտական դիրքերում կռվել է հերոսաբար, բազմաթիվ մարտական խնդիրներ կատարել, իրավիճակի թեժացմամբ պայմանավորված նրա ստորաբաժանումը տեղափոխել են Մարտակերտ, այստեղ ևս Ժորան համառորեն խնդրել է, որ հրամանատարներն իրեն դարձյալ դիրք բարձրացնեն։ Ասաց, մամ, հասկանում ես, ես այդ պահը չի, որ ես պտի թողեմ դուրս գամ, ես իմ ընկերներին չեմ կարա թողեմ, ես չեմ կարա հայլու մեջ ինձ նայեմ, թե կուզ ես զոհված գամ, բայց ես մի րոպե դուրս չեմ գա այս կռվից։ Արդեն Մարտակերտի բնագծում երիտասարդը ճշգրիտ հաշվարկներ է իրականացրել, հակառակորդին հուշկու հարվածներ հասցրել, մինչև վերջին շունչը կռվելով իր զինակիցների կողքին։ Պահ կար, որ ես զարմանում էի, թե իրան որտեղից այդքան ուժ։ Ես խոսքի մեջ զգում էի իր այդ հասուն լինելը, բայց իրանից հետո, երբ որ գալիս պատմում էին, թե ինքը ինչ անվախ ա կռվել, չի նահանջել, ու միշտ ասում էր, երնեք այն մարդկանց, ովքեր տեսնում են իրանք ինչ են անում։ Ժորան կյանքով լեցուն, համեստ և ընկերասեր պատանի էր, դեռ փոքր հասակից փող էր վաստակում, ջանալով ինքնուրույն հոգալ իր ծախսերը։ Ուներ հստակ նպատակներ դրած իր առջև, որ պետք ա հասներ այդ նպատակներին։ Փոքր տարիքում արդեն, երբ որ մի քիչ մտնում էին գիտակից կյանք, փորձեցինք միասին բիզնես դնել, այսպես ասված, թևնոցներ էինք արտադրում և վաճառում, և պատկերացրեք, որ 7-8-րդ դասանը, որ տանից մենք ընդհանրապես գումար չենք վերցնում։ Նա երազում էր իր փոքրիկ բիզնեսը մեծացնելու մասին, և դրա համար ծառայության ընթացքում և անգամ պատերազմի ժամանակ մշտապես գրքեր էր կարդում։ Պատերազմի օրերին մի փոքր հանգիստ, որ դադար լինում էր, ինքը գրքերը վերցնում և ծառերի տակ կարդում էր, գրառումներ էր անում, ու բոլորը ամշած էին, թե այդ միջավայրում, այդ մթնոլորտում ինչ հոգեբանություն պետք է ունենաս, որ դաժե մոծուր չգիտես դու վաղը կապրես թե չէ ու մտածես ապագայի մասին։ Ցավոք Ժորա Մարդանյանի երազանքներն այդպես էլ մնացին անավարտ։ Խիզախ հայորդին կռվեց պատերազմի բոլոր 44 օրերին և զոհվեց նոյեմբերի 9-ին կռվի ավարտից ժամեր առաջ։ Ժորա Անդրիասյանը նույնպես ժամկետային զինծառայող էր, բանակ զորակոչվել է պատերազմի մեկնարկից ամիսներ առաջ, չնայած առանձնապես հետաքրքրված չէր բանակային կյանքով, բայց օրինակելի և պարտաճանաչ զինվոր էր։ Հունիսի 11-ին ծնունդը, հուլիսի 13-ին տարան ծառայության։ Գնացել է սկզբում մարտունի 2-ս, այդտեղ կարանտինը եղել, կարանտին մի ամիս մնացել են ու գնացել է Հադրութ, իր ծառայության վայրը եղել է Հադրութ։ Ժորան ականանետային ստորաբաժանման կազմում էր ծառայում, շատ բան չէր հասցրել սովորել, լիարժեք չէր տիրապետում մարտական զենքին, ինչը սակայն չխանգարեց զինվորին իր բաժին կռիվը մղելու համար։ 32 օր նա մարտնչել է Հադրութի, Ասկերանի և Մարտունու բնակցերում։ Հարասուն 2 օրվա մեջ զանգել է համարյա ամեն օր, լավ տրամադրությունով, միշտ ասում էր, լրիվ լավ է, մենք անտառներ ունենք, մենք բունկերներ ունենք, մենք պահած ենք, մենք խաբ, մի անգամ չենք զգացել, որ ինքը կռվում է։ Եվ առանց մտերիմների իմացության, բայց վստահորեն Ժորա Անդրիասյանն անմնացորդ նվիրվում է հայրենիքի պաշտպանությանը։ Մարտերի ընթացքում ոտքի շրջանում վիրավորում է ստանում, բայց անգամ դա էլ չի ստիպում նրան վերադառնալ թիկունք և շարունակում է իր կռիվը շտապելով դեպի Շուշի։ Վիրավոր ոտքով մինչև վերջ կռիվը տվել, երբ որ ինքը ասկերանում էր, իրան պետք է իջացնեին Շուշի ամսի 6-ի լույս 7-ի առավոտյան,
ինքը այդ ոտքով իջել է ու մինչևերջ կռիվ է տվել։ Բայց նախքան Շուշի մեկնելը երիտասարդն իր զինակիցների հետ օգնության է հասնում նաև հատուկ նշանակության զորքի մեր տղաներին և միասին կռվում են քարին տակի համար։ Իր անգերն է պատմում, ասում է 5-6 տղով, ես Ժորը մի քանի օկով, ասում է իջան քարին տակ գյուղ, սպեցի տղերքի հետ, սպեցնազի տղերքի հետ, քարին տակ գյուղը վերցրել են։ Մի քանի ժամ պահել են, ասում է հետո պրիկազ եկավ, թողեցին բարձրացան վերև։ Ասում տղես, բա ո՞նց եղա, որ դուք այդ ով որոշեց, որ դի ով ենք, ո՞նց եղա, որ այդ մալադոնով դուք գնացիք, դե ասում է իրանք հասկացան, ով է ճարպիկ, ով կարա, մեզ ուղարկեցին։ Ժորայի վերջին գրիվը եղել է Հայոց Բերդաքաղաքում, թեժ մարտերից հետո զինվորը չի ենթարկվել Նահանջիրամանին, մնացել է իր վիրավոր ընկերների կողքին, պաշտպանելով և նրանց, և հայրենիքը։ Ինքը միշտ ընկերներս ուրիշ ոչ մի բան չէր տենում։ Ինքը միշտ վազում էր ընկերության կողմը ու տենց էլ մինչև վերջ ընկերությանը զոհ գնալով արիացավ։ Զինակիցներին օգնելու և նրանց կրակի գոտուց դուրս բերելու ընթացքում էլ նոյեմբերի 7-ին Ժորա Անդրիասյանը ընկնում է հերոսի մահով։ 24-ամյա Արայիկ Վաղդասարյանը նույնպես հայրենիքի նվիրյալ մարտիկներից է։ Դեռ մանկուց տղան զինվորների մասին իր պատկերացումներն ուներ և գիտեր, որ մի օր ինքն էլ դառնալու է նրանցից մեկը։ Հարցնում ենք, ինչ ես դառնալու, ասում էր զինվոր եմ դառնալու։ Շատ խելացի էր, շատ ձգտող, հասնող։ Չթողեք մի բան անել։ Արայիկը ընկերասեր էր, անսահման բարի սիրտ ուներ, բազմակողմանի զարգացած, զբաղվում էր նկարչությամբ, երաժշտությամբ, աշխատում էր որպես խոհարար, IT ոլորտում հմտություններն էր կատարելագործում, մի քանի լեզու ուսումնասիրում։ Որ հայ ասում են, ես հենց Արայիկին եմ պատկերացնում, որովհետև ինքը ձգտեր դեպի ուսում, սովորեր, իմանար, օգներ, թույլին պաշտպաներ, այդ տեսակներ ինքը։ Այդպես մեր կրասավչիկին ասում ենք, մեր կրասավչիկն ես, ինքն էր ասում, ես ձեր կրասավչիկն եմ։ 2016 թվականին Արայիկը անցել էր պարտադիր զինվորական ծառայության, քարվաճառում էր հայրենիքի հանդեպ պարտքը կատարել։ Կարգապահ ծառայության և պարտականությունները գերազանց կատարելու համար էլ ստացել էր զինվորական իր առաջին կոչումը։ Արայիկը սկզբնական շրջանում ծառայում էր հակատանկային դասակում, հետագայում տեղափոխվեց մեր վաշտ։ Մեր վաշտ տեղափոխվելուց գնդացրորդ էր սկզբում, որից հետո արդեն ծառայության, լավ ծառայության համար դարձավ ջոկիրամանատար, ստացավ սերժանտական զինվորական կոչում։ Ծառայության ընթացքում երիտասարդը մասնակցել է նաև ապրիլյան քառորյա մարտական գործողություններին։ Նա չափազանց շատ սիրում էր Արցախը։ Ննջասենյակի պատին անգամ քարվաճառից վերած իր հուշերն էր վրցնով պատկերել, այնտեղ բնակություն հաստատելու մասին էր երազում։ Ինքը իր ձեռքով ռեմոնտ էր արել, ձախ կողմի պատի վրա ամբողջովին մարի լեռներն էր և մի փոքր տուն էր նկարել, հարցրեցի, ասում եմ, արաս ինչ ես, ես մի տունը նկարել, մի հատ էլ կայլա վերևը նկարել, որ ավելի հետաքրքիր լինի, ասեց Սոֆի, ես իմ տունն ա։ Եվ հայրենիքի հանդեպ անսահման սերը տղային երկրորդ անգամ ևս մղում է պայքարի։ Սեպտեմբերի 28-ին Արայիկը զինկոմիսարիատում կամավորագրվելու ցանկություն է հայտնում։ Նրան հորդորում են սպասել մինչև հաջորդ օրը, սակայն համբերել չէր կարող և անմիջապես միանալով Արցախ շտապող բժիշկ ընկերների խմբին և չլսելով որևէ մեկի հորդորը մեկնում է ռազմաճակատ։ Չնայած այն հանգամանքին, որ Արայիկն էլ արդեն հասկացել էր, որ ռազմական գործողությունները բավականին ինտենսիվ են գնում, բավականին վտանգավոր է առաջնագծում, ու ինչքան էլ Ստեփանակերտում էլ մի քանի անգամ համոզեցի, որ վերադառնա Երևան, Արայիկը ինչ ճանապարհելուց հետո արդեն կամավոր խմբերի միացավ, սկզբում գնաց Մատաղիս, որից հետո երկու օր հետո արդեն տեղափոխվեց Ջրական, չնայած մինչև այդ մեր զրույցներով էլ ու տեղի զրույցներով էլ հասկանալի էր, որ ամենածանր մարտական գործողությունները հենց Ջրականում են գնում։ Ու հենց այդ ծանր գործողությունների պատճառով է, որ խիզախ հայորդին որոշում է կռվել Ջրականում։ Նա առանց վարանելու ունետվում է մարտերի մեջ, բազմաթիվ խնդիրներ կատարում, ռազմավարական նշանակության քարտեզներ դուրս բերում հակառակորդի դիրքից։ Դիրքեր են եղել, որ արդեն հակառակորդի վերահսկողության տակ էր Արոս և իր զինակից ընկերը, հաստատղթեր են գնում վերցնում, կարևոր քարտեզներ և զենք։ Երկու անգամ իրանք այդ գործողությունը կատարում են, հրամանատարի նահանջին չի ենթարկվելով, 6 հոգով մինչև վերջ կռվում են։ Ինչպես Լեոնիդ Ազգալցյանները ասում, ամենաթանկ հարստությունը պետության հենց կամավոր զինվորն է, Արայիկը հենց կամավոր զինվոր էր, որ միացավ անմահների բանակին։ Իր վերջին հերոսական կռիվն Արայիկ Բաղդասարյանը մղում է հոկտեմբերի 3-ին։ Գնացին և նահատակվեցին, վճարեցին ամենաթանկը, ինչ որ ունեին, անուն մեզ։
Անմահների բանակի զինվորներին նվիրված հիշատակի միջոցառում տեղի ունեցավ 33 համարի հիմնական դպրոցում։ Այստեղ է ուսանել նաև պատերազմում հերոսացած ևս մեկ հայորդի՝ Հրանտ Եղիազարյանը։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, հայր մեր։ Բացվեց հավեր զինվորների սխրանքը խորհրդանշող խուշակոթող, որը գալիք սերունդների մշտապես հիշեցնելու է տղաների անձնազոհության մասին, վարակելու նրանց հային նվիրական առաքելության, Հայաստանը կյանքից բարձր դասելու գաղափարով։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ։